Հորս պաշտելի քաղաքի պարիսպները վտանգված են թշնամու անառակ ու բիրտ ամբոխի կողմից։ Ու ես արդեն զգում եմ մեր մոտալուտ վախճանը, որովհետև դավաճան ականջիս լսելի է բիրտ թշնամու ձայները, ձայներ, որոնք ներխուժում են ամրոց։ Ո՞ւր ես, ո՞ւր ես մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Ստոպ! Ստոպ! Ո՞ւր ա։ Ի՞նչ է ո՞ւր ա։ Ո՞ւր ա էմոցիան, ո՞ւր ա էմոցիան։ Լրիվ առանց էմոցիա ես ասում։ Նույնը էմոցիայով։ Գնաց։ Լավ։ Հորս պաշտելի... Չէ, սկզբից չէ, մենակ վերջի մասը։ Էմոցիայով։ Ո՞ւր ես։ Ո՞ւր ես մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Ստոպ։ Ո՞ւր ա։ Ի՞նչ է։ Ո՞ւր ա այդ էքսպրեսիան։ Ո՞ւր ա էքսպրեսիան։ Ուրեմն նույնը էքսպրեսիայով չենք մոռանում էմոցիան։ Գնացինք։ Լավ։ Ո՞ւր ես։ Ո՞ւր ես, մեր միակ ու հավատարիմ ասպետ, ո՞ւր ես։ Ո՞ւր ա։ Ի՞նչ է, էքսպրեսիան։ Չէ։ Էմոցիան։ Է, ո՞ւր ա այդ։ Բա ի՞նչը։ Ասպետը ո՞ւր ա։ Ես շատ գիտեմ որտեղ ա թել է գալիս։ Ո՞ւր ա էդի։ Այդ կինը ամուսնացել չի։ Լավ, 5 րոպե պերերիվ, մենք կվերադառնանք փորձին հետո։ Ազատ եք։ Ինչ թեկնածուներին կուր կարում բան։ Տղա ջան, դու գիտես, որ իմ փորձի ժամանակ անգամ դերասանները վախում են բեմ դուրս գան։ Դու էդ ո՞վ ես դառել, որ 10 անգամ փորձի ընթացքում իմ դեմով անցնում ես, այ բեմի ստրուկ, այ կուլիսի փոշի, այ լույսի որդ։ Լավ, խի ես վիրավորում որ։ Բայց էքսպրեսիա կա մեջ, էմոցիա կա, գիտես։ Իսկ կարող ա ուզենաս ասպետի դեր խաղաս։ Էդ ի՞նչ ա։ Բանվոր, բայց թրով։ Նա ինչ կա որ։ Տղա ջան, այդ ձեռքիդ դիր արի մի հատ։ Անունդ ո՞նց ա։ Մացակ։ Մնացական ջան, վաղը մեզ մոտ պրեմիերա է, և դու կխաղաս ասպետի դերը։ Դուրս ես գալի բեմ և ասում ես. «Ես եկա իմ Թագուհի»։ Մի հատ ասա։ Թագուհին ո՞վ ա որ։ Դա կարևոր չի։ Դա մեջը փող կա։ 500 դրամ։ Հա, կա։ Հա, դե նորմալ ա, ի՞նչ պիտի ասեմ։ Ես եկա իմ Թագուհի։ Ես եկա իմ Թագուհի։ Ո՞ւր ա։ Ո՞ւր ա էքսպրեսիան, ո՞ւր ա էմոցիան, այ բեմի ճիճու։ Հալա խի ես վիրավորում որ։ Այ լավ ա, լավ հասկանում եմ էմոցիան, այս ես նույն ձև ասալը։ Խի ես վիրավորում։ Էդ մեկը չէ, նախորդը։ Ես եկա իմ Թագուհի։ Այս սենց լավ, ավելի ուժեղ, էմոցիայով, էքսպրեսիայով, վсё։ Վերջ։ Վաղը քո պրեմիերան ա։ Ի՞նչն ա։ Կարևոր չի, գնա, ժամը 7-ին կգաս։ Գնա, գնա։ Գնա գրիմյորի մոտ։ Օ, իմ տիրամայր։ Հորս պաշտելի քաղաքի պարիսպները վտանգված։ Հիմա չէ։ Զգում եմ մեր մոտալուտ վախճանը։ Քանզի դավաճան ականջիս լսել։ Գնա։ Հիմա չէ։ Ձայները, ձայներ։ Հիմա գնամ։ Հիմա չէ, ես քեզ կասեմ։ Գնում եմ։ Չէ, հիմա չէ։ Ձեռս թող մի։ Գերեզման։ Ես քեզ կասեմ։ Ո՞ւր ես։ Ո՞ւր ես, մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Այ հիմա գնա։ Ես եկա իմ Թագուհի։ Ուշ է։ Թագավորին արդեն սպանել են։ Ո՞նց սպանել են։ Հալա բա մի ժամ ա ուզում եմ գամ, էն էշը չի թողում։